Ահմադը. Ես իմ մանկության գարունները անց եմ կացրել մեր սարերում։ Շատ էի սիրում իմ տատոնց տունը ու միշտ այնտեղ էի լինում։ Իմ քերիներից ամենից փոքրը Ահմադը, հովիվ էր։ Նա ինձ տանում էր մաներացում գառների մեջ, հետը հանդից հաղարջի կարմիր ճյուղեր էր բերում ինձ համար, իսկ իրիկունները հանում էր սրինգը ու ածում։ Ու աստղալի լուսնյակ գիշերները ահագին խարույկի շուրջը բոլորած ծապ էին տալի, խնդում էին իմ պապն ու տատը, իմ քերիները, իսկ ես թիթեռի նման թրթռում պար էի գալի նրանց շրջանի մեջ։ Ահմադը թուրքի անուն է, դրա համար էլ, երբ մենք խոզի միս էինք ուտում, միշտ տանեցիկ հանակ էին անում, ծաղրում, ծիծաղում էին Ահմադի վրա, թե «Ահմադը հայացավ, Ահմադը հայացավ»։ Իհարկե անունը լսողը կասեր թուրք է, բայց հենց ներս մտներ, տեսներ, թե Ահմադը ինչպես էր ժաժ գալի տանը, հերիք էր իսկույն կիմանար, որ տան սիրելի տղան է։ Ում կամենում էր տուն էր բերում, պատվում, ճամփու դնում։ Աղքատը ողորմություն ուզեր, թե հարևանը հացփող իր ձեռքով տաշտից վերցնում էր տալիս։ Տան աղջիկներին ու փոքրերին հրամայում էր, ծեծում էր, սիրում էր, ինչպես և մյուս քերիներս։ Անասունների համար հոգին տալիս էր։ Մինը հիվանդանալիս գրեթե ինքն էլ հետն էր հիվանդանում, այնքան էր սիրում։ Ինքն էլ այնպես սիրելի էր ամենքին։ Ահմադը հիվանդանում էր, թե չէ, մեր ուրախությունն էլ հետը կտրում էր։ Ու ամբողջ օրը տատս ու պապս չորս կողմը պտտվում էին, ինչ որ լավ բան էին գտնում, շուրջն էին հավաքում, խնդրում էին, թե ուրիշ ինչ կուզի սիրտը։ Մի առավոտ էլ վեր կացա, տեսնեմ, բոլոր տանեցիկ տխուր են։ Իմ տատը արտասվելով քթքթում էր, ման էր գալի անկյուններում ու ինքը չէր իմանում, թե ինչ էր անում։ Հարսներն ու աղջկերքը լուր, տխուր ներս ու դուրս էին անում։ Վրանի դռան կողքին նստած խոսում էր իմ պապը, իսկ մի քիչ հեռու գլխի կոր նստած էին քերիներս։ «Աստված լինի քո օգնականը, Բալա ջան», խոսում էր պապս։ «Չոր քարին գնալիս, չոր քարն էլ կանաչի քեզ համար, պակաս օրդ խնդությունով անցկենա։ Դե վեր կաց, օրն անցե կենում, ճամփեդ երկար է. Վեր կաց, Բալա ջան»։ Ահմադը չուխի փեշով աչքերը սրբեց, վեր կացավ, եկավ մոտեցավ իմ պապին։ Պապս գրկեց, համբուրեց Ահմադին ու աչքերը լցվեցին արտասուքով։ «Քո աշխատանքը մեզ հալալ արա, Ահմադ ջան, մեր աղուհացն էլ քեզ հալալ լինի, քո մորկաթնի պես, մեզ մտիցդ գծես ոչ. Թե աջողություն ունենաս, իմացրու, որ մենք էլ ուրախանանք, թե պակասություն ունենաս, իմացրու, որ հարեհաս լինենք. Դե գնա քեզ մատաղ, Աստված բարի ճամփատա»։ Ապա թե տատս գրկեց, համբուրեց Ահմադին, հետո մնացածները լաց լինելով ձեռն առան։ Ապուշ կտրած փոքրերիս էլ Ահմադը համբուրեց և մի երկու կով, հորդ, գոմեշ, ձակ, մի կտրկան ոչխար, մի բարձած էշն առաջ նարած, մի երկու շունել ետը գցած ճանապարհ ընկավ։ Մյուս քերիներս ուղեկցում էին Ահմադին. «Աստված բարի ճամփատա, Ահմադ ջան, գնաս բարով, Բալա ջան»։ Ձեռքը ճակատին դրած ետևից ձայն էր տալի պապս։ Ահմադը անցավ սարի մյուս կողմը, մյուս քերիներս վերադարձան։ «Բայց ինչու էին լաց լինում մեր տանը, քերի Ահմադը ուր գնաց»՝ մտածում էի ես։ «Ահմադը ուր գնաց, նանի»՝ հարցրի իմ տատին։ «Իրենց տուն գնաց»՝ պատասխանեց տատս։ «Իրենց տունը ո՞րն է»՝ «Ուրիշ տեղ է»։ «Ահմադը ով էր որ»՝ «Ահմադը թուրք էր, մեր ծառան էր»։ «Է, քանի տարի մեր տանն էր»՝ «Հիմի իր իրավունքն առավ ու գնաց»։ «Բայց չի գալու»՝ «Չէ, Բալա ջան, գնաց»։